Ժողովուրդ, հելել ենք դուրս։ Նայեք ինչ հավես է։ Ինչ որ մուլտի հերոսները TikTok-ա նկարում։ Իսի այլիսի ցանը հավես։ Այ հավես է։ Իսան կարող Հավես է։ Որ սպեկտակլ անեն։ TikTok-երներ են։ Խաղա սպեկտակլ անեն, ինչ անեն, էլի։ Հա։ Ստեղ կարանք նստենք, համ էլ ես լիշտո նկարենք։ Դե ֆուտբոլը արդեն սկսվել է, նայ։ Չգիտեմ ում, ով ա ում հետ խաղում, սաղ ֆուտբոլ են դիտում։ Okay, մենք ելանք դուրս, մի քիչ ման եկանք, մի քիչ, մի ժամ։ Ինչ են ասում, հիմա Արմենը պիվա է ուզում, միտեղ նստենք, թող Արմենը պիվա խմի։ Ստե բայց ֆուտբոլ են նայում, շխուր ա լինելու ան։ Ինձ թվում ա։ Ես այստեղ կարող եմ, Հիմա գալիս են այդտեղ, նայել ես։ Արի նստենք, լավ, պարտադիր չէ այն մասերում նստենք, այն մասերը արդեն եղել են։ Թեկուզ և Սերինեն մրսում է, նա պատվիրեց մառոժնի, իսկ Արմենը պատվիրեց պիվա։ Հայերեն ասած, գարե ջուր և պաղպաղակ։ Ահա։ Ճիշտ է, սառը չի, որ քամի անում, սառն ա ալնում, բայց եթե քամի չի լինում, սառը չի լինում։ 30 աստիճան է։ Հիմա 30 չի։ Հիմա դու 28 է։ 28-ը 30 չի։ Եղել են աղջիկը էլի մինչև հիմա TikTok-ն ա իրան նկարում, մի 150 անգամ թռվռած նույն շարժումներն արեց։ Արմենն ասում է, գնա, գնա դու էլ հետը թռվռա, ասում ա, կտականաս։ Հապ։ Հետաքրքիր է այդ շորերով եկեղեցու հովանու ներքո աղունիկ փախար։ Ես իրանից եմ վախենում ինքը ինձ լունայնում։ Ինչ է դա նշանակում։ Ահա։ Всё, քնում ենք, արթնանում ենք։ Ու գնում ենք ուր։ Ու չվում ենք տակ երկրներ։ Ու գնում ենք ուր, դա կիմանաք վաղը։ Surprise։ Մի քիչ էլ մենք մեզի ազատություն տանք մի երկու օրով։ Բա, հավես էր։ Եթե ստացվի գանք նոյեմբերին, շատ լավ կլինի։ Էլի, մի երկու օրը մեզ հերիք ա ինձ թվում ա։ Նոյեմբերին զուտ տեղի։ Նոյեմբերին չէ, նոյեմբերին չկա։ Նոյեմբերին կա, այս սկիզբն ա, Ա, բանին կա, այդ վաղ շատ կլինի։ Մեզ կեսից հետո ա։ Հա, դե պետք է օր վերցնենք։ Պետք է օր վերցնենք։ Իմը համեմատաբար հեշտ ա օր վերցնելը։ Չնայած էս վերջինը ապացուցեց, որ այդքան էլ հեշտ չի։ Ենք քթերիցս ճանապարհին բերեցին, մինչև հասանք տեղ, այնքան զանգեցին։ Կգանք, ինձ թվում ա, եթե ստացվի երեխեքին էլ կարողանանք այդ վաղ սաղս հավաքվենք գանք, շատ լավ կլինի։ Որովհետև Ալյոնան վիդեոն որ տեսավ նկարներով, դուր է եկավ տները, տարածքը էլի, հիմա տեսնենք, ոնց կստացվի։ Վա, ժողովուրդ, այ տենց, այդպիսի բան է։ Quelque chose salé. Clignoter. Merci. Նայեք, հələ մի հատ էս գեղեցկությունը նայեք, հələ մի հատ նայեք։ Դե ջիջիլ Արմեն։ Դե ջիջիլ, հեսա սառելու եմ։ Այ շոկոլադը կաթում է։ Ոչինչ։ Ժողովուրդ, ես մորոժնին կերա։ Ու սառասատ կա։ Չայ եմ ուզել։ Խմեմ հիմա էլ տականամ, Արմենն ասում ա։ Արմենը ծիծաղում ա վրես, բայց դե ինչ արած, պես էլ ա լինում։ Ահա, պեսոկ չենք ուզում, պեչենի չենք ուզում։ Չի մի քիչ պեսոկ լցրել։ Չէ, քաղցրից հետո չեմ ուզում, այնքան որ տականալ եմ։ Քամին էլ, տեսար ինչ եղավ, քամին չայս տարավ։ Ցուրտ ա։ Մրսում ես։ Դուրը ինչ է։ Оператор от Бога։ Արմենն էս մոտ որ ես նկարել։ Ինչ էլ ա չայի մեջ ա նկարում։ Դուր, կամերան։ Էհե, voilà, հասկացար իմ ոնց է նկարում։ Խմի, դու քո տաք չայ է, ես իմ սառը գարեջուր է։ Այո, դու քո սառը պիվը։ Ասում արի նստի կողքս, ասում եմ հո դու փեջ չես, նստեմ կողքդ, մեկը չեմ տականա։ Բայց ասում եմ, եթե մի քիչ է մրսա, ու դու ուզեցիր էլի նստես, ես եթում եմ մեր են տնից աջալը բերում եմ, սենց գցում եմ ուսերից։ Ինչ Սևանում ոնց է ժողովուրդ, աջալը տվել էին, մարդիկ կրկին նստել էին։ Թո սովորեն, հայերը ոնց են տաքացնում իրանց հաճախորդներին։ Խմի, անուշ լինի։ Անհամար։ Ա, մի քիչ պեսոկ լցրի։ Հա։ Ոչ լավ տաք, ուզում եմ սենց բռնեմ թաթիկներից, մե, տաքանա։ Գնաց, նենց մեծ մեղու էր ժողովուրդ։ Էս սրա, էսքանն էր, այսքան կար։ Անուշ, ընկեր Նաջարյան։ Այ լավն է։ Համոյ էր։ Մի հատ էլի կրկնելու, բայց կարող է մի հատ 30 ես։ Էս ինչքանն ա։ 50։ Հա, կամացից իջնում ես, հետո կվերցնես 20, հետո 10, բա հետո։ Ես տոնից ավել երևի այդքան պիվա չէի։ Հա, ես քեզ չեմ էլ հիշում, որ դու այդքան պիվա վրա-վրա խմած լինեիր։ Հա, ինչ, քո ծնունդն ա գալի, նենց որ խմի ինչքան ուզում ես։ Բոլորն ասում են, ծնունդ է Շնորհավոր։ Բայց քեզ մի միտք է տանջում օրերում։ Բոլորն ուրախ են, դու տխուր մի քիչ, չէ որ մի տարի անցավ քո կյանքից։ Չէ, լացացվիր։ Կարևորը անցնելուց այ սենց անցնի, չէ՞։ Թող բոլորիս ծնունդները գալով, գնալով այ սենց անցնի։ Լիովին համաձայն։ Բարև ձեզ։ Ես իմ չայ խմեմ, քանի տաք ա, մի քիչ տաքանամ, հեսա կսառի քամուց, գիտես, չէ՞։ Ժողովուրդ ջան, բայց ով չի եղել էս քաղաքում, խորհուրդ եմ տալիս անպայման եկեք։ Իրոք էս քաղաքը նենց հեքիաթային քաղաք ա, որ քեզ ուրիշ աշխարհում ես զգում։ Ով չի եղել, անպայման գոնե մի անգամ եկեք։ Հնարավորինս դեպքում։ Այո, եթե հնարավորություն կա, մոտակայքում եք կամ, չգիտեմ, ինչ որ մի ձևով կարող եք հայտնվել, հայտնվեք անպայման, չեք փոշմանի։ Մենք չենք փոշմանում։ Ու ափսոսում ենք, որ այդքան կարճ ժամանակով ենք եկել, մի երկու օր էլ կարայինք մնայինք ու էլի շենքեր կար, տներ կար, տարածքներ կար, Մեծ ա, ակին մեծ ա։ որ կարայինք էլի բացահայտեինք ու ձեզ էլ ցույց տայինք։ Moi, j'ai pas réfléchi, mais j'aurais pu me faire payer après. Non, on sait jamais. C'est con. Ils vous engueulent pas. Oui, c'est sûr. Ouais. Ouais. Ils ont mangé, vous et parti. Ça arrive. C'est un contact, ça marche, ouais. Oui, ça arrive. Juste qu'ils en puissent ici à peu près. Parce que j'ai un peu froid et j'ai dit si tu veux rester un peu longtemps, Vaut mieux mettre un plaid si vous sentez que vous avez besoin. On arrive. Même si vous pouvez laisser, on arrive. Ouais, même. 2-3 minutes, on habite à côté, donc. Merci. Merci. Hein. Avec grand plaisir. À tout à l'heure. Всё, պիվան, երկրորդ պիվան Արմենը վերցրեց, բայց եթանք մի հատ աջալ վերցնեմ, գամ նստենք ստեղ գցեմ վրես, որ հանգիստ նստենք, թե չէ Արմենի քթերից պիվան կբերեմ։ Կոսեմ ցուրտ ա, ինքը իրա խմածից բան չի հասկանա։ Ասում է չֆայմա, ասեի գնացեք, հետո կվճարեք, ասի բա որ ձեր վրա խոսան հանգարց, ասեն մարդիկ եկան կերան խման գնացին չվճարին, կորչունես։ Բայց տես վստահություն կա, տեսնում ես։ Հա, ինքը ասաց կարաք հետո էլ մտեք, բայց չէ։ Բա։ Էս ա։ Ա, կարայր չգայր, կարայ ես շուշտ վազելով էդ հայ գայ։ Հաշվի կողքն ենք։ Всё։ Մա կարայր ես շուշտ վա։ Մի ծիծաղա հիվանդ մարդու վրա։ Իմ վրա էլի։ Aslında üzerinde şey var. Ու, բայց դե տաք Արմեն, նայ։ Քամի չկա։ Ստե տաք է։ Այստեղ որ նստենք չի մրսի։ Նայ։ Հələ եկեք։ Ստե իրոք տաք։ Օխ, դզեց։ Էս փեջն էլ խփեց։ Այն կողմը փաստորեն քամի ա, սկվազնյակ ա։ Բա։ Բանալի։ Մեր մոտ տաք ա էս տարածքում, բայց մի քիչ այն կողմ եկեղեցու կողմը, սկվազնյակ ա։ Բաճուկու։ Լավ է, էս անձանը կա։ Հոպա, շատ չեն իմանում ինչ ա։ Հա, see you. Всё. Так, так. Առանց մրսել։ Այ հիմա ազիս ջան, կարամ даже մորոշնի ուտեմ։ Չէ, կատակ էր իհարկե, մորոշնի էլ չեմ ուզում։ Լավ մեծ էր, համով մորոշնի էր։ Իրոք համով մորոշնի էր։ Ուղղակի ցուրտ էր։ Ոնց չեմ կոմ կոճած եմ, մի հատ կկոճածես, Ալյոնայի ասաց։ Ու ջուրեր կոճակը չէի կոշկե վերջի։ Ասեց, էսի չես կոճածե։ Ինչքան է, կոճածի, էսի չես կոճածե։ Իսկ 2 տարեկանը չկար։ Նենց էր խոսում։ Ծիծա, շարֆիս վրա է ծիծամ։ Ազիզ։ Я опять здесь. Իսկ ոսը ֆրանսերեն է խոսում, ինձ դիտում, я французи։ Հենց պատկերացրու, որ ֆրանսերեն խոսացողներ այստեղ շատ քիչ են։ Հա, տարօրինակ ա հնչում էր ֆրանսերենը ստեղ։ Հա, նայ, մեր գարեջուրն էլ ընկավ։ Ասեց, ես ձեր գարեջրին տեր կկայնեմ, մինչև դուք կգաք։ Всё։ Հիմա արխային խմի։ Ստե ցուրտ ա, տես, հենց եկանք ստե քամին սկսեց։ Ահա։ Oh, comment il est mignon, c'est comme notre chat. Oh, bébé. Salut. Լավն ա։ Quel âge? 11 mois. 11 mois? 11 mois. Écoutez, Parce que notre, c'est 24 mois, mais il est plus petit que lui. Petit? Ouais. Ah ouais, et moi je me disais que celui-là il est trop petit. Non. Il est environ 4 kilos. C'est un femelle ou c'est un... Mâle, mâle, ouais. Ah, Oui, non, là. C'est... Notre, c'est femelle. Peut-être c'est pour ça. Ouais, c'est pour ça. Elle ressemble trop. Gentil. Toi, t'es gentil, toi, non? Notre, il s'appelle Luna. Lui, c'est Marcos. Մարկոս։ Մարկոսն ա, ծանոթացեք Մարկոսի հետ։ Մարկոս։ Enchanté. Say hi. Say hi. Hi. What is your name? Il est mignon, il est mignon. Ah, il est mignon. Il veut se randonner et pas rester dedans. Ah oui, bah c'est normal. Merci. Որ ասում էի, այդ համբերեմ, չէի ասում։ Ահա, ժողովուրդ, այ հիմա մենք հանգիստ կնստենք։ Հիմա տաք ես։ Հո, ես հիմա շատ լավ եմ։ Ընտիր եմ։ Եթե զգացի մի քիչ էլ եմ մտնում, կարող եմ մի բաժակ։ Մի բաժակ, մի բաժակ չայ էլ կվերցնեմ։ Չայ, չայ։ Տատիները կարգին շուխուրտի տատիներ են։ Տատիներ չեն, մեկն է տատի։ Հա։ Օխ, էս ինչ լավ տաք ա։ Բայց ոնց որ իսկական շարֆիկ է, ժողովուրդ, հեչ զգացում ա, որ ադյալ ա հիմա իմ վրա։ Կարող է իմ վրա այդ։ Non, on n'a pas de choix. Չէ, իրոք նման է, ոնց որ շարֆ է, այն շարֆերը ոնց որ դրանցից է։ Հա, կարող է։ Քամի ա, ժողովուրդ, ստեղ ուժեղ քամի ա, Արմեն չո։ Ես գալիս եմ քո կողքը, որ դու ինձ տաքացնես։ Չէ, չեմ մրսում, մի վախեցի։ Արի, բայց ասում եմ, կարող ա կոֆե ուզես։ Չէ, կոֆե չեմ ուզում։ Կարող ա ես ուզեմ։ Ախպեր ջան, կողմնորոշվի, պիվ ես խմում, թե կոֆե ես խմում, թե չայ ես խմում։ Կոֆե պիվի հետ էդ ինձ չի խանգարում։ Լավ ա, թող։ Բայց կընկնի քամին։ Չէ, քամին սենց խփի, մեր ոտքը։ Քամին էն կողմ ա։ Ես կամ չի խփի։ Ահա, լավ, ես սենց կպահեմ։ Խմի, խմի։ Հա, եթե սպասի, սպասի, ես գցի քամի, սպասի, ես սա կաս։ Բաժակը դիր վրա։ Չէ։ Չէ։ Էսի քո կարծիքով կպայի սենց։ Գոնե սենց։ Նու տենց։ Տոդին նստով։ Տոդին նստով։ Դե հիմա խմի։ Այ, այ հիմա հավես է։ Որտեվ շուտ էր ցուրտ, այստեղ քամի է, այնտեղ տաք է։ Կորիշնևի պիվա է Արմենը խմում։ Դարը չանի պիվա։ Չանը ո՞րն է։ Խրեն, հա։ Չանի, No, սոլը։ Չանի բոչքի մեջ պահած։ Հա, բայց չանը ո՞րն է։ Հայերեն բառ է չան։ Դուբ։ Քիչ շամալավու։ Baby, անունը չէ՞ Մարկոս։ Մարկոս։ Մարկոսը։ Ես Հայաստանի կիսոյ անուն չէի դրել։ Ասես ինչքան է, 12 ամսական։ 12 ամսական։ Մի տարեկան։ Մեր Լունան 2 տարեկան է, բայց իրա կեսն է։ Ասում եմ, մեզ էլ թվում էր ինքն է փոքր։ Բայց ինքն էլ է փոքր։ Հա, բայց մեր ավելի փոքր է։ Նայ, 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 գլուխը հանեց։ Հոп, հելա։ Հա, չէ, փոքր է։ Լունա էս չափ է։ Հա։ Հա, բայց Լունա չափ է։ Լավն է։ Հələ պրագուլկի։ Ուլա, լավ էլ լեսում է։ Այ Լունային սենց է պետք մի հատ։ Լունան լեսի վրա չի։ Ֆիզիկին, այսենց, այսենց։ Բայց նայ վախենում է։ Հա, բա ինչ է, քամի է, ամեն ձենից վախենում է։ Բայց սովոր է դրսին գնում ես, ինքը բան, այ ցիտիկը տեսեք։ Ասում է ցիտիկին վրա։ Ուլա։ Կամ էլ զուգարան է ուզում։ Էլ չի կարող թռնի, ող։ Ող իմ օպեր։ Ող իմ մոմո։ Եթե կարծնենք, ասենք ինչի վրա եք ծիծաղում, ասենք մենք էլ ծիծաղանք, էլի մի քիչ։ Լինային կարոտեցի, մեկ քիչ կարոտել եմ։ Մինու, մինու, ասեմ մինու, մինու։ Մինու, մինու, եկա՞ր։ Հələ մեջքը սենց է արել, տափակացրել է։ Բան է անում երևի, երևի չէ, վախենում է։ Լասեից է հետո։ Կպել է, կպել է սենց գետին։ Մենք էլ ենք ուզում մեր փիսոյին, փուճուրին հանենք դուրս։ Էնի կհելնի, էնի վախկոտ չի։ Չէ, կատվի հետ տեղ է, թա չէ։ No, տեղ չէ թաս, պրոստը հանես այգի ման տաս։ Ես չեմ գա։ Ի, կա ինչ եմ ստեղ։ Կողջեր ուտելիք չունենք։ Ցիտիկ, նայ, օրի, օրի, բռնի ցիտիկին։ Ցիտիկը քեզ ինչ է։ Իրանց շունիկն է, հələ Բայց դե մեկ իրանք ֆրանսերեն դժվար են խոսում, Հա, բայց խոսում։ կարող է բանից են, Շվեյցարիայից են։ Спасибо։ Ակցենտով են խոսում։ Շվեյցարիայի բանը, չէ, կարծեմ ոնց են, ինչ որ ակցենտ ունեն։ Ասում եմ, այսի խմեմ, դժվար է, բանը, իստես։ Ես ասի բան ասում, ասի, շունչս բաց բաց։ Հա, կոֆե ուզես։ Արմ, ես մառոժնին կերա, չայը խմա։ Ես էլ չեմ ուզում, հոմ ոչ Իսկ ուտելու բան չեմ կարող ես ուզում։ Ֆրի Կերա, նո, ոչ բան չեմ ուզում։ Սալատ, լեգյում բան։ Չեմ ուզում։ Սորը ուզում է տրակացնի։ Թող են քայլածս, մաշածս կալորիաները, մնա մաշած։ Եկել է, նե եկել է։ Արա, Մարկոս։ Ինչ լավ ես։ Հələ մի հատ Մարկոս, էս սաղ սրճարանի ցիտիկներին վերացնում ես։ Ինձնից քեզ կոմոդ, զակազ։ Ուզում եմ ներս մտնեմ։ Ձեզ ցույց տամ էլի նա տեսայլանդակին։ Ուխ։ Հələ, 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 հələ դրա։ Գնաց։ Մարկոսը գնաց։ Մարկոսը մտավ խոտերի մեջ։ Նա այլևս մեզ հետ չի։ Տիրոջ հեչ պետք չի։ Սուզվեց։ Օ, տեսա ինչքան խոտ կա, նրանք կհավաքի։ Նորմալով պետք է բան, բլես չհավաքի։ Նորմալով, հա, բայց։ Այս զաբորը կանդեց Մարկոսիկը իր ուժով։ Լավ ա, որ պստիկ մստիկ ա։ Այ տղա։ Լունա, չեմ ուզում, Փորձի։ Դառնա քո պիվաները։ Չէ, արմ, չեմ ուզում, իրոք չեմ ուզում, էլ ստուգ։ Ջարդեց, ջարդեց սա։ Et il est sorti, hein. Oh, oula. Ոնց է։ Բանից ելել է, լեսից ելել է, հա, վայ։ Տեսաք ինչ եղավ։ Այ մենք դրա համար ենք շատ վաղ վախենում, որտեվ սղում են, մեջից ելնում են։ Վայ։ Ah, ça va, բան չի անում։ Ouais, les chats, ils aiment pas Nasser. Oui, mais Obligé. Sinon, il n'arrive pas à trouver la porte de la maison, donc Ouais. faut pas le laisser comme ça. Bah oui, oui, oui. C'est pour ça qu'il manque la nature. Et vous habitez là? Non, non, non. On est des touristes, on vient. Ah, ouais. On vient vraiment. Ու լա լա, ու լա լա։ Ոյ, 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 չփոխնի։ Պետք է ամանը բերեր դիրեկտ։ Elle veut pas, elle veut pas. Non, il veut pas. Լի քո Մարկոս տղա։ Ազատություն ես ուզում, տղա ջան։ Հրաշքերը։ Ասում է բռնին, արա ինձի բռնին։ Բռնին բանտարկին։ Всё։ Հասվար դու Մարկոս, ազատությունից զրկվար դու Մարկոս։ Աղջի։ Ah, il a trouvé quelque chose d'intéressant là-bas. Il se cache, il se cache. Il aime ça. Ouais. Il a eu peur, ouais. On habite dans un petit appartement, alors il nous manque la nature, ça. Appartement? Ouais, très petit. Ouais. Et d'ailleurs, en Angleterre. Ah Ah, oui. Angleterre. Et d'ailleurs, on est grec, mais on habite en Angleterre. On est un peu copains. Il y a un parc à côté de la maison. On sort presque chaque jour, quelquefois deux fois par jour. Parce que sinon, il s'inquiète tellement, il commence à pleurer, à crier. Ah oui, oui, oui. Et maintenant, on va à Carrefour. On va y avoir le chat va décéder. Անգլիայից են եկել։ Չէ, Անգլիայից են։ Հա։ Ամենտեղ են, մի քիչ ամենտեղ են, երևի ճամփորդում են, էլի։ Բայց լավ է խոսում ֆրանսիա։ Հա, կարող է արմատներով ֆրանսիացի է, խառն է։ Ակցենտով ամեն դեպքում ֆրանսերեն խոսում։ Ասենք մենք մաքուր ֆրանսերեն ենք խոսում, ինքը ակցենտով է Հա, խոսում։ մենք ակցենտ չունենք, Մենք ակցենտ вообще չունենք։ Օ, մենք нет։ Խելոք ես։ Մենք պլավնի պերեխոդ արեցինք սուշի անոց։ Այո, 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 այո։ Երեկ չուզեցիր էս սուշին։ Տարար ինձ համբուրգեր կերցնելու, էն էլ համով էլ չէր։ Իտոգում վերջում բադը կերավ իմ ուտելիքը։ Pas du tout. Հեսա ձուկ էլ, օ, գլուխս քոր եկավ, բլոշ կա ստեղ, գիտես։ Լավ է։ Ձուկ էլ ունեն, գիտես, նայ։ Ձուկ կա, առաջի էջի վրա որ նայես, եթե կուզես ձուկ կարաս վերցնես։ Հարցնեմ, եթե ձուկ կա, կուտես ձուկ։ Non. Բա ինչ ես ուզում։ Ընթացքում որ ինքը խոսաց իմ հետ, եկան ինձ արը։ Տարապում է իմ ամուսինը։ Գիտես ինչ համար աշխարհ եկար, որ այս ամեն ինչ վայելես։ Attention. Merci. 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 Est-ce que je peux descendre aussi? Պասազում է այս վայրում նստել ու այս տխուր երգը լսել։ Հա։ Դե խոսա հələ։ Հաչում եմ միջարակ, բուժեք այս ցավերը։ Ես բերեմ, հասցնեմ ես քաղաք, մոնտոն վրցնեմ, երկու օր շուտ իրա ծնունդը անենք, ինքն նստա հաչում եմ միջարակ։ Բուժեք այս իմ ցավերը, ինչի համար այս սրա համար եղավ այսպես։ Այ Արմեն։ Ժողովուրդ, մենք որոշեցինք գանք տուն, տանը ուտենք, որտեղ բավականին երկար սպասեցինք։ Համարյա կես ժամ սպասում էինք։ Իտոգում բերեցինք տուն։ Տանը կուտենք, մի բան կնայենք ու կուտենք։ Սա հավա, կծու բիբարով, բանով։ Սա կրիվետկայա, ինչ որ էլի բիբարով, չգիտեմ ինչերով։ Մի խոսքով, մեկ էլ մեզ տվել են անձեռոցիկ և փայտիկներ։ Ահա, ուպս, լավ է, չընկավ մեջից։ Սա էլ ուտենք ու երևի թե այսօր այսքանով ավարտենք։ Շատ շնորհակալություն, որ դիտեցիք, շնորհակալություն, որ բաժանորդագրվում եք։ Հուսով եմ մեր այս քանի օրվա վլոգները ձեզ հետաքրքիր է ու ձանձրալի չի։ Ինչպես միշտ ասում եմ ձեզ, լավ մնացեք, պաչիկ։